Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովի նիստի շրջանակում Հայաստանում գտնվող Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի գլխավորած պատվիրակությանը։ Մտքեր են փոխանակվել անցած տարիների ընթացքում հայ-ռուսական միջպետական դաշնակցային փոխգործակցության շուրջ։ Հատկապես կարևորվել են ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական ոլորտներում փոխգործակցությունը, իրավապայմանագրային լայն բազայի հետևողական կատարելագործումը, առևտրատնտեսական, միջտարածաշրջանային և հումանիտար ոլորտներում հաջող գործընկերությունը։